Hayri nartnasvez yev tsuisvez vor Nikole 0 ya vor Nikole chuni satarum vor hay azge hamamichi tul chi talu Hayastani Azerbayjanatsum tul chi talu vor Artsakhe lini Azerbayjani kasum yev hay marte merzhuma Nikolin osh bani tul chi talu hamavoruma irakogh varchapetin Tomasyan hima duk mer komis ek te archi hay martu kogun komis che yes inchu es ozum mer past ek inch ek inch te kasam es martu sharunakuma amenadepas Ger khntire ger napatake bam lutsvash chi hartse mnuma haskatsan hima vor lutsvash chi vor chi gnatsel les mi avartem eli menk arten banakvan ek anum avartem mi asen tesek akanhayt a mi ban vor khani der Nikoln u Nikolis mishvanutsyan en hay marte Artsakhi hamar mtatsogh marte Hayastani inkishvanutsyan mtatsogh marte azgyan gaghapaghutsyan gorogh marte es paykari hamar durs ekas martik չեն կարող բավարարված լինել, սա հասկանում ենք, բայց խոսել, որ այս շարժումը տապալվում է, դա ծիծաղելի է, կրկնում ենք, դուք ինձ ասում եք հանրապետականն ինչի արելու, ասեմ հանրապետականը էլ ավելի վճռականա պայքարելու, ասում եք համեմատեք, ասում եմ մենք շարժումը մի այսօր ավելի ուժեղ է, քան երկու ամիս առաջ, այսօր ավելի շատ ազգային մտածող ակտիվ քաղաքացի կա, քան երկու ամիս առաջ, մի ամիս հետո ավելի շատ է լինելու, ես էլ կրկնում եմ, եթե Մի ամիս առաջ մարդիկ մտածում են, որ 3-5000-ից ավել դուրս չկա, այսօր 50000-ը դուրս եկել։ Վաղը 150000-ը դուրս գալ ու Նիկոլը գնալու է, իմ ասածը սա է։ Այստեղ հիաստափվելու խնդրի չկա եւ կրկնում եմ, սիրելի քաղաքացիներ, սիրելի հայ ժողովուրդ, հայ ազգջան, ովքեր որ գտնում են, որ Նիկոլը այս մեր պետականության խոչընդոտն է ու պրոբլեմը գլխավոր։ Մի բան հասկացեք, որևէ մեկը Շարժման ներկայացուցիչներից, հարթակի մարդկանցիչներից այս հարթակում չեմ են եղել։ Այս համ ավելի շատ չի ուզում, որ Նիկոլը գնա։ Բոլոր նրանք, ովքեր որ այսօր ուզում են այդ ջրաղացին ջուր լցնել, ակամայից օգտվելու են Նիկոլիսմին։ Չկա երրորդ ուղի։ Մենք տեսանք երրորդ ուղին տանում է դեպի հատուկ դեսպանի պաշտոն։ Չկա երրորդ ուղի, կամ Նիկոլին կողմես, կամ Նիկոլին դեմես։ Եվ մեր խնդիրը պետք է լինի շարժման այս նոր փուլում ավելի ընդլայնել շարժումը։ Սա ոչ դաշտակցական շարժումա, ոչ հանրապետական շարժումա, սա Հայաստանի երրորդ հանրապետությունը պահպանելու եւ Արցախը ոչ ադրբեջանական պահպանելու շարժումա։ Կարճ կոնկրետ, եւ ես այստեղից կոչ եմ անում բոլոր մտավորականներին, իհարկե 500-ից ավել մտավորականա ստորագրել։ Բոլոր մեր ազգային գործիչներին, բոլոր նախագաներին, բոլոր վարչապետերին, բոլոր պաշտոնյաներին նախկին ու ներկա ու ապագա, հասկանա, որ սա պայքար չի անցի դեմ, սա գաղափարական պայքար է, ազգայինի ու գլոբալիստականի, հայկականի ու թուրքականի, համամարդկայինի ու անմարդկայինի, խոսքը սրա մասին է։ Այս մարդիկ իրաց ծրագրով եկել են իշխանության, Բոլտոնը 18 թվականի, եկավ Հայաստան, ասեց, հայ ժողովուրդը պետք է հրաժարվի պատմական կաղապարներից, իսկ որոնք են այդ պատմական կաղապարները, դա Արցախի անկախությունն է, ինքնորոշման իրավունքը, դա ցեղասպանության միջազգային ճանաչումն է, դա ժխտողականության դեմ պայքարն է, դա ավանդական հայ ընտանիքն է, դա հայ եկեղեցու բացառիկությունն է եւ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները, սրանց բերվել են այս սորոսական իշխանությանը, գլոբալիստները իշխանության, որպեսզի այդ ազգային նկարագիրը հանեն, սա պայքարը ազգային պետականություն ունենալու համար։ Լավ, եկեք խոսենք թերություններից եւ սխալներից, եթե մենք դրա